Կան այդպիսի մարդիկ, որ ասում են, չպիտի վարչապետը գնա Թուրքիա։ Ինչի՞ չգնա։ Ինչի՞ չգնա, գնում է Թուրքիայի առաջնորդի հետ հանդիպման, երկկողմ հանդիպման։ Հանդիպումից մեկ օր առաջ մենք տեղյակ ենք, որ այնտեղ է լինելու Ադրբեջանի նախագահը։ Լրջագույն հարցեր է քննարկում։ Ինչ անի, դեմարշ անի, ձեռնոց նետի, որ այդքան որի երեխեն ա գնալու սահման, էլի։ Այդ մեծ-մեծ փրթողներից քանիսի երեխեն ա, քանիսի փեսեն ա գնալու սահման, մի հատ կարելի է հարց տալ ու պատասխանը պահանջել։ Բա պիտի գնա, բա պիտի դիվանագիտական ճանապարհով փորձի խնդիրները հարթել, հայ-թուրքական հարաբերությունները կարգավորել, սահմանները բացել, կոմունիկացիաները բացել, հարաբերվել հարևանների հետ։ Ռուսական արյունոտ սապոգը այդ համատեքստում, այո, Հայաստանի Հանրապետության հողից հանել, ռադ անել, հավերժ թշնամանքի քաղաքականությանը վերջ տալ։ Հիմա ինչ, սուրը պատյանից կհանենք, կսկսեն երգել «Հասնինք Սասուն, մտնինք Վան, Մուշ, Ալաշկերտ, Արտահան», է հետո։ Բա ինչի՞ չեք մտնում։ Ո՞ւր էիք դուք։